Շնորհակալ եմ, հարգելի կառավարություն, հարգելի պարոն վարչապետ։ Ինձ էին դիմել մի խումբ քաղաքացիներ, որոնք աշխատանքի էին անցել Արմո գրուպ կոշիկների ձեռնարկությունում, բայց նրանց չեն գրանցել և հետագայում նաև հրաժարվել են աշխատավարձ վճարել։ Այս մասին ես ապրիլի 11-ին գրությամբ դիմել եմ պետական եկամուտների կոմիտե և ստացել եմ շատ տարակուսելի պատասխան։ Նշեմ նաև, որ բողոքող քաղաքացիների դեմ տնօրինությունը հնչեցրել է սպառնալիքներ և նաև նշել է, դուք գիտեք ես ով եմ, ուր ուզում եք բողոքեք, ինձ ոչինչ չի լինելու, հակառակը դուք որևէ այլտեղ աշխատանք չեք կարողանա գտնել։ Ես այս մասին բնականաբար դիմումի մեջ չեմ գրել, բայց սրա ձայնագրություն ունեն նաև քաղաքացիները և ընթերցեմ պատասխանը, ձեր գրությամբ պեկից ստացած պատասխանի մասին է խոսքը։ Ձեր գրության բարձրացրած խնդիրների գծով սույն թվականի ապրիլի 23-ին հրապարակվել են TVSinch և TMinch հանձնարականները Armo Group և Armo ՍՊ-ների աշխատանքի մի խոսքով ստուգումներ անցկացնելու համար։ Armo Group ՍՊ-ում ստուգում անհնար է իրականացնել, քանի որ կազմակերպությունը 2017 թվականի մայիսի 27-ից գտնվում է ժամանակավորապես դադարեցված կարգավիճակում, իսկ ընկերության տնօրենը, քաղաքացի այսինչ Ասինչյանը, դեռևս 17 թվականի մայիսի 31-ից դադարեցրել է տնօրենի պաշտոնավարումը։ Նաև 2019 թվականի մայիսի 3-ից Armo ՍՊ-ում վերանշյալ ստուգում է, որի արդյունքում խախտումներ չեն հայտնաբերել։ Ընդ որում 17 թվականի մայիսի 25-ից տնօրեն է հանդիսանում քաղաքացի, նույն քաղաքացին, որը վերևում նշված էր։ Նշեմ, որ ընկերության գործնության դադարեցումը աբսուրդ է, որովհետև հյուսային պողոտայում կա գործող մեծ խանութ, համացանցում, եթե հետևենք նրանց գործունեությանը, կա Facebook-յան էջ, որը շատ ակտիվ տարիներ շարունակ գործում է, կան online պատվերների ընդունում եւ այլն եւ այլն։ Հարցը ուղղակի հետեւյալն է. ով է այս տնօրենը, որ մինչև հիմա կարողանում է նման կերպ գործել։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Պարոն Գորգիսյան, չգիտեմ, անկեղծ ասեմ, ով է այդ տնօրենը, բայց եթե տվյալները փոխանցեք, անպայման համապատասխան գերատեսչությունը, որը ենթադրում եմ ես դեպքում ոչ թե պետ եկամուտների կոմիտեն է, այլ առողջության և աշխատանքի տեսչական մարմինը ինտենսիվորեն կզբաղվի հենց այս գործով։ Արձագանքեք, պարոն Գորգիսյան։ Եթե չեմ սխալվում, տեսչական մարմինը կարող է ստուգել աշխատանքային պայմանները, ժամերի գերազանցումը եւ այլն, բայց այստեղ ունեն կոնկրետ դեպք չգրանցված աշխատողների մասին։ Եվ դրանք բավական մեծ թիվ են կազմում, հենց նույն աշխատողների պնդմամբ, ովքեր աշխատել են, պահանջել են իրենց գրանցեն, բայց չեն գրանցել, հետագայում նաեւ հրաժարվել են վճարել կատարած աշխատանքի դիմաց աշխատանք համապատասխան աշխատավարձերը։ Եվ ըստ այդմ ես դիմել էի ՊԵԿ, բայց ստացել եմ նման տարակուսելի պատասխան։ Հնարավոր է ինչ-որ ձև հորդորել ՊԵԿ-ին, որպեսզի իր գործառույթը ավելի լավ կատարի և առնվազն համացանցը ստուգելով պարզի, որ այս հիմնարկությունը կատարել է աշխատանք և ունի խնդիրներ։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, պարոն Գորգիսյան, ենթադրում եմ այն անվանումով, որը որ դուք դիմումը ներկայացրել եք պետական եկամուտների կոմիտե, այդ ընկերությունը իրապես չի գործում։ Ենթադրում եմ, որ այդ բրենդի անվան ներքո սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունն է, որը որ իրենց ռեգիստրում նայել են և տեսել են, որ չի գործում, բայց քանի որ իրականում խնդիրը առկա է, անպայմանորեն համապատասխան գերատեսչությունը դրանով կզբաղվի։